անդրադառնաք, ի՞նչ եք պատրաստվում անել, իրավապահ որ կարույցներին եք պատրաստվում դիմել եւ ի՞նչ նպատակով։ Եվ այստեղ դուք տեսնում եք բազմաթիվ իրավաբաններ են հավաքվել, սա ինքնաբուխ ակցիա է, բացառապես իրավաբանների մասնակցությամբ։ Մենք եկել ենք հիմա զինվորական դատախազության առջև, պատրաստվում ենք շուտով զինվորական դատախազից խնդրել հրատապ ընդունելություն, որովհետև մենք բազմաթիվ հարցեր ունենք զինվորական դատախազին, որովհետև կարծեք թե շատ կարույցների մասին խոսվում է հրապարակում, բայց մարդիկ շրջանցում են զինվորական դատախազությունը, որպեսզի դուրին կարույց, որպեսզի մեզ մի շարք հարցերի պատասխաններ տան կապված ապրիլյան ներողություն, կապված արցախյան պատերազմի հետ, որովհետև մենք կարծեք թե ունեցանք մեր պատմության ամենաներպես վերջին 100 տարվա մեջ ամենախայտառակ կորուստները, բայց որևէ իրավական հետևանք կարծեք թե չի առաջանում։ Այս հարցերի շուրջ մենք ունենք բավական մանրամասն հարցեր, յուրաքանչյուրս մեր հարցերը, սա ինքնաբուխ հավաք է եւ յուրաքանչյուր իրավաբան, որպես ինքնուրույն այսպես անձ, ինքնուրույն տարբեր ոլորտներում գործունեություն իրականացնում, իր հարցերը կարող է ունենալ, կարծում եմ հրատվող միջոցների հազարտեն յուրաքանչյուրի հետ խոսել, միջ այդ մենք մի քանի րոպե կսպասենք, կփոխանցենք զինվորական դատախազությանը, որ իրավաբանների ինքնաբուխ ակցիա է, եւ մենք ակնկալում ենք, որ զինվորական դատախազը մեզ կընդունի եւ մեր հարցերին կպատասխանի։ Մենք հիշեցնեմ եւ մենք հիշում ենք եւ հիշեցնում ենք, որ 2018 թվականին, երբ որ Արցախի հերոս գեներալ Մանուել Գրիգորյանին ազատ արձակելու հետ կապված ուրեմն ակցիաներ էին տեղի ունենում, ճանապարհներ էին մարդիկ փակում, շուրան հասկանալի մարդիկ, մարդիկ եկան հասան գլխավոր դատախազություն, անձամբ գլխավոր դատախազություն իջավ, պարզաբանումներ ներկայացրեց եւ այլն։ Հիմա մենք ակնկալում ենք որպես մեկ համայնքի ներկայացուցիչ, իրավաբանական համայնքի ներկայացուցիչ, որ մեր գործընկերները զինվորական դատախազությունից չեն անտեսի այս մարդկանց, որ այստեղ կանգնած են, եւ մեզ կտան անհրաժեշտ պարզաբանումներ, որովհետեւ այս մարդիկ, որ այս շենքում աշխատում են, պետական միջոցներով մենք հիշում ենք, որ հերթական անգամ մենք վեցարկավ կահավորված շենք, մարդիկ աշխատում են, աշխատավարձ են ստանում, ինչի համար են այդ մարդիկ աշխատում եւ աշխատավարձ ստանում, արդյոք նրա համար, որ ինչ-որ մի զինվորական եւ ինչ-որ սպա իրար ապտակեն, դրանով զբաղվեն այդ մարդիկ, թե զբաղվեն նրանով, որ մենք հայրենիքի 20% ենք կորցրել եւ դրա համար ինչ-որ մարդիկ պետք է պատասխանատվություն կրեն։ Որն է ավելի կարևոր, այս մարդիկ ինչով են զբաղվում, այդ ուսադիրները ինչի համար են գնում, այդ աշխատավարձը ինչի համար է ստանում։ Մենք ունենք շատ կոնկրետ իրավական հարցեր եւ իրավաբանական համայնքներ, մենք պատրաստվում ենք այս հարցերը լուծել։ Եվ մենք առաջարկելու ենք, որ այդ հանդիպումը լինի լրատվամիջոցների համար բաց։ Այսքանը, մենք հիմա կսպասենք, մեր գործընկերները մոտենում են, մենք դեռ շատանում ենք եւ քրեական գործերը ում են սպասվում, սկսած երկրի ղեկավարից, այնուհետեւ շտաբի պետն է, այն մենք ունենք հարցեր, մենք ունենք հարցեր, մենք տեղակ ենք, որ օրինակ մեկ քրեական գործ հարուցված է, մենք տեղակ չենք, թե այդ քրեական գործ հարուցելուց հետո ինչ-որ գործողություն կատարվել է, թե չի կատարվել, մենք դրա մասին ենք նաև հարցնելու և ակնկալելու ենք, որ մեր հարության առջև չեն փակելու իրականությունը, վկայակոչելով նախաքննության գաղտնիքը, որովհետև ինչ գաղտնիքի մասին է խոսքը, մենք ինչ ունենք, չունենք, կորցրեցինք, ինչ գաղտնիքներ եք դուք ունենում։ Գաղտնիք, նախաքննական գաղտնիքը այն արժեքը չի, որով կարելի է հարությունից թաքցնել իրականությունը։ Մենք ոչ որոշ չգիտենք զոհվածների թիվ, անհայտ կորածների թիվ, գերիընկածների թիվ, ինչ նախաքննության գաղտնիքի մասին է խոսքը։ Ինչ քրեական գործ է, որ ասում եք մեկի մասին գիտեք։ Մենք տեղակ ենք, որ քրեական գործ է հարուցվել գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի ներկայացրած հաստերի հիմա վրա, եւ մենք սպասում ենք, տեսնենք, թե այդ գործի հետ կապված ով է քննում, ով է հսկողություն իրականացնում, արդյոք զինդատախազությունն է հսկողություն իրականացնում, այսինքն բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից գործողություններ 300-րդ պաշտոնական դիտի չարաշահը, որը հանգեցրել է ծանր հետևանքներ, իսկ ասի ավելի ծանր հետևանք դժվար է պատկերացնել, փորձենք հասկանալ, թե այդ հետևանքները ինչպիսի, այդ քրական գործը ինչպիսի ընթացք ունի առհասարակ, եւ նաեւ այլ փաստերի արդյունք քրական գործ հարուցումը քիչ է, օրինակ մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ մեր համանդրությունը կարծեք թե ալիսը հստակ ձևակերպում, որ գերագույն հրամանատար պատերազմական իրավիճակներում է վարչապետը, այլ իրավիճակներում գլխավոր շտաբի պետ։ Արդյոք քննություն իրականացվել է, արդյոք մեր պետությունը ունի դիրքորոշում այն հարցի շուրջ, թե մենք պատերազմի մասին, այսպես պատերազմի հետ գործ ունենք, թե չէ, որովհետև մի դեպքում եթե պատերազմի հետ գործ ունենք, ուրեմն մենք չունենք հայտարարված պատերազմ, ինչպես է մտածում մեր իրավապահ համակարգը, այդ դեպքում ստացվում է, որ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի գործողությունները պաշտոնական դիրքի յուրացում է ստացվում, մեկ այլ դեպքում բազմաթիվ էպիզոդներով ստացվում է ամփոփություն, օրինակ մենք ուզում ենք
հասկանանք ինչ են անում այս մարդիկ, որոնք որ հարկատունների հաշվին այսպես շատ լավ պայմաններում աշխատում են, ստանում են աշխատավարձ, ծառայողական առաջխաղացում են անում, մեր գործընկերներն են, մենք ուզում ենք մեր գործընկերներից ստանալ հարցերի պատասխաններ, առավել եւս որ ինչ որ գործընթաց է սկսել նաեւ դատախազությունում, արժանապատիվ դատախազներ դիմում են գրում, դուրս են գալիս, եւ ես անձամբ իմ անունից, ես ինչ խոսում եմ անձամբ իմ անունից եմ խոսում, այստեղ յուրաքանչյուրը իր դիրքորոշումը ունի, կարող է տարբերվել իր դիրքորոշումը, ես ողջունում եմ այս գործընթացը եւ քոչ եմ անում մեր արժանապատիվ դատախազներին, մեր գործընկերներին հետևել այն օրինակին, եւ եթե նրանք տեսնում են, որ ինչ որ մի բան այն չէ, նրանք նույնպես իրենց գործընկերների գործընկերների օրինակին հետևել, եւ մենք իրավաբանական համայնքը բավական այսպես կուր համայնք է, մենք միմաս ճանաչում ենք, եւ մենք որպես իրավաբանական համայնքի ներկայացուցիչներ գալիս ենք ահազանգելու, որ մեր դատախազությունը ընդհանրապես եւ մասնավորապես մեր լիբերալ դատախազությունում կարծեք թե ինչ-որ մի բան այն չի, սա է, սպասենք, մենք կհավաքվենք, կմոտենանք, մեր հարցադրումները կանենք։